Ներկայացնում ենք ֆինանսական շուկաների շաբաթական ամփոփումը։ Անցած շաբաթվա ընթացքում բոլոր գլխավոր բաժնի Թոմսային ինդեքսները շարունակեցին իրենց դրական դինամիկան։ Մասնավորապես S&P 500-ը բարձրացավ 0.3%, թարմացնելով պատմական մաքսիմումները։ Նասդակի ինդեքսը նույնպես իրեն դրական դրսևորեց, բարձրացավ 0.2%, շաբաթվա ընթացքում մի քիչ ավելի բարձր էր, բայց 5 շաբթի ուր պատ նվազեց, սակայն նույնպես արձանագրեց նոր պատմական մաքսիմում։ Dow Jones-ի ինդեքսը բարձրացավ 1.3%, մի քիչ ցածր է իր պատմական մաքսիմումներին, այսինքն չի կարողանում նույն անել, ինչ S&P 500-ը եւ Nasdaq-ը, իսկ Russell-ը նույնպես որոշակիորեն բարձրացավ 0.8%, բայց տեսնում ենք, որ բավականին հեռու է իր պատմական մաքսիմումներից, որը արձանագրել էր 2021 թվականին։ Սեկտորների տեսանկյունից լավագույն իրեն դրսևորեց էներգետիկայի ոլորտը, որը բարձրացավ 2.1%, իսկ ամենաթույլը անցած շաբաթ դա անշարժ գույքի ոլորտն էր եւ կոմունալ ծառայություններ մատուցող ընկերությունների ոլորտը։ Առաջի անգամ վերջի 9 շաբաթվա ընթացքում վերջապես կարելի ասել, որ նվազեց Nvidia-ն, նվազեց մոտ 4%, սակայն հետաքրքիր է այն, որ այս պահի դրությամբ Nvidia-ի շուկայական կապիտալիզացիան ավելի բարձր է, քան թե ամբողջ Ֆրանսիայի եւ ամբողջ Բրիտանիայի շուկայական կապիտալիզացիաները։ Մնալով Ֆրանսիայում, պետք է նշել, որ ֆրանսիական պետական պարտատոմսերը բավականին կտրուկ նվազեցին անցած շաբաթվա ընթացքում, քանի որ որոշ ներքաղաքական զարգացումներ տեղի ունեցան եւ այդ պատճառով շուկայի մասնակիցները այս պայծառությամբ որոշակի նոր մտքեր ունեն, որ միգուցե Ֆրանսիայում փոխվելու է կառավարությունը, իսկ այդ պարագայում կարող է որոշակիորեն փոխվի նաեւ Ֆրանսիայի արտաքին քաղաքականության վեկտորը։ Ոսկու շուկան մնաց գրեթե անփոփոխ, տեսնում ենք, որ արդեն մոտ 2.5 ամիս ոսկու գները առանձնապես չեն շարժվում, մնացել են 2300-2400 դիապազոնի մեջ։ Արծաթը նույնպես դրական տեսք ունի, բայց արդեն տեսնում ենք մոտավորապես 5 շաբաթ չի կարողանում 31-ից ավելի բարձր շաբաթը փակի, անցած շաբաթ նույնպես կարելի ասել, որ անփոփոխ էր։ Նաֆտի գները երկու շաբաթ անընդմեջ բարձանում են, բայց նույնպես ոսկու եւ արծաթի նման երևի կարելի ասել, որ բավականին երկար ժամկետ դիապազոնի մեջ են գտնվում։ Կոնկրետ նաֆտի պարագայում դա 90-70 դիապազոնն է, խոսքը գնում է ամերիկան WTI նաֆտի մասին, եւ ինչպես տեսնում եք, մոտ տարի ու կես մնալով այդ դիապազոնում, ուղղակի աննպատակ կարելի ասել, որ տատանվում է, ոչ մի տենդենս չի դրսևորում։ Այսինքն 70-90-ի արանքում այս պայծառությամբ հենց 80-ի վրա ուղիղ այդ դիապազոնի մեջտեղում է գտնվում։ Bitcoin-ի գները երկրորդ շաբաթ անմիջ ինչ որ չափ նվազեցին, ես մի քանի անգամ արդեն նշել եմ, որ Bitcoin-ը բավականին կոնստրուկտիվ տեսք ունի, քանի դեռ մնում է 60,000-ից ավելի բարձր, եւ կարելի ասել, որ արդեն գրեթե 4 ամիս այն մնում է 60,000-70,000 դիապազոնի մեջ, փորձես մի քանի անգամ չեղկել 72,000-74,000-ը, բայց չի կարողանում, այնպես որ պետք է սպասել, որպեսզի հասկանան հաջորդ շարժուրը լինելու։ Ամեն դեպքում զուտ տեխնիկապես տեսք այնպիսին է, որ 60,000-ից ներքև գները իջնելու են, 74-ից վերև գները բարձանալու են։ Այդ անցած շաբաթվա նվազումը պայմանավորված էր նրանով, որ 5 օր անընդմեջ արտահոսքեր էին գրանցվում Bitcoin-ի հետ կապված ETF-ներից, որը, ինչպես տեսնում ենք այս գրաֆիկում, տենց երևույթ չէր եղել նախկինում, որ 5 օր անընդմեջ արտահոսք լինի, դա էլ երևի պատճառն է, որ ինչու Bitcoin-ը որոշակիորեն նվազեց անցած շաբաթվա ընթացքում։ Հաջորդ շաբաթ սպասվում են որոշակի հետաքրքիր երամսյակային հաշվետվություններ ճանաչված ընկերություններից, նախ մեզ հետաքրքրելու է Nike-ի հաշվետվությունը, FedEx-ի հաշվետվությունը, Micron-ի հաշվետվությունը, քանի որ Micron-ը երրորդ ամենախոշոր
հիշողության չիպերի արտադրողն է աշխարհում եւ բավականին բաժնետոմ սիգները բարձրացել են վերջի 6 ամսվա ընթացքում, հետաքրքիր կլինի լսել թե ինչպեսի զարգացումներ կան այդ շուկայում։ Իսկ տնտեսակ մակրոտնտեսական հաշվետվություններից ուշադրության է արժանանալու ուրբաթորվա ինֆլացիայի հետ կապված հաշվետվությունը, որը որոշակի ինֆորմացիա կտա շուկայի մասնակիցներին, թե ամերիկյան կենտրոնական բանկը ինչպիսի քվարկագիծը դրսևորելու, ինչպիսի քաղաքականություն է դրսևորելու տոկոսադրույքների հետ կապված։ Մենք կհետևենք այս բոլոր զարգացումներին և կներկայացնենք մեր ամփոփումը հաջորդ շաբաթ։